երեք օսելի հերոստատիտողներ, կրկին զանգիր, ասեմ նմխրճվում ձեր էկրաններ, Armenia TV արդեն աշնանային հով եթերաշրջանի ժամանակ, ու ես այսօր կրկի ունեմ շատ շատ սիրված հյուր, այսօր էստեղա Կարեն Ասլանյանը, բարի երեկո Կարեն ջան. Բարի երեկո. Ո՞նց ես. Հիանալի, նախ ողջունում եմ քո նախագիծը. Ահա, մերսի շատ. Ասեմ շատ սիրված ու դիտված է. Մերսի. Շատ ուրախ եմ, որ այստեղ եմ. Ահա. Իսկ հիմա կարանք անցնենք մեր գործին. Մերսի. Կարեն ջան, բացատրեմ խաղի կանոնները, մարդիկ կան, որովհետև նայում են, ասում են, այ մարդ, ո՞նց է ձեր խաղի կանոնները, ուրեմն տալիս ենք ինք հարց։ Ամեն հարցի համար դու ունես 60 վայրկյան ժամանակ, բայց մեզ ընդհանրապես չի տակում, դու գիտես, չգիտես այդ հարցի պատասխանը, կարևորը իմանալ մարդը, ով ում զանգարելու ենք մենք քո կոնտակտներից, ամեն ճիշտ պատասխանի ժամանակ, ժամանակը մնում է նույնը, ամեն սխալ պատասխանի դեպքում պակասումը 10 վայրկյան ու շարունակում մնալ հարցը նույնը։ Եթե պատրաստ ես, պատրաստ եմ։ Դեմքի ծերմա, որ դու պատրաստ ես։ Չէ, չէ, ոնց պատճառ։ Բայց ամեն դեպքում մենք պետք է սկսենք, բայց մինչև սկսելը ես ուզում եմ քեզ հյուրասիրել մեր գործընկերոջ Royal Armenia Armenia-ի կողմից, այս հրաշալի Buccino Cappuccino-ն, որովհետև թեժա լինելու վարկյան նրանց, մեզ պետք է, որ մեր հյուրերը լինեն զով, ասենց արխային եւ ավելի հանգիստ։ Մենք մի քանի վարկյան անց միանգամից բզբզում ենք Կարեն Ասլանյանի հեռախոսը զանգիր ասեմի շրջանավիներում։ Կարեն ջան, առաջին հարցը միանգամից հնչում է այսպես, ուրեմն 01:99 ֆիլմը տեսած կլինես լեգենդար։ Այդ ֆիլմում Մհեր Մկրտչյանի հերոսը իրեն ինչ կենթանու հետ էր համեմատում, երբ նրան համոզում էին, որ ընկել է մեքենայի տակ։ Հիշում ես դու։ Ես ֆիլմը հիշում եմ, բայց կենթանու չեմ հիշում։ Կենթանու չեմ։ Դե առաջարկում 10 քո հեռախոսը ու ես միանգամից այսպես նայում եմ ու ասում եմ, թե ու մենք զանգում ենք Ագ Ղազախ։ Չգիտեմ ով։ Ագ։ Ինչ ա։ Ագ։ Ագ։ Երևի Ագ քեմ գրել։ Կո, այն Ագի գործա։ Երևի Ագ։ Okay, ինձ գուցե գիտես արծի բանանը։ Անուկը 18 տարեկան VIP։ VIP-ը գրած։ Էդի հաստատ իմ կոնտակտը չի։ Այս դից գացի, որ կոնա չի։ Շատ լավ, իսկ ըստ քեզ ում զանգենք այս արծի համար։ Իսկ թվում է արժի զանգենք Ալեքսանդրին Բաբասյան։ Ուժեղա։ Դե կարդացած տղայա, խելացի տղայա։ Մեծ մեծ պետք է որ նայած լինի, կարդացած այդքան էլ կարևոր չի ստացվում։ Իսկ թվում է նայած էլ կլինի։ Զանգենք, ո՞նց է գրանցված։ Սաշ Բաբաս։ Սաշ Բաբաս։ Ունես 60 վայրկյան, ես քեզ տալիս եմ հարցը, Կարեն ջան։ Զանգում ենք Ալեքսանդրին։ 60 վայրկյան ենք տալիս նրան։ Գնացինք։ Բարձախոս ենք դնում։ Ուհ։ Մի քիչ մոտ տեսնես։ Մնում է Խայտրակ ջանին։ Ում։ Քեզ չի անելու հաստատ։ Դե ինքը չի մանա պատասխանը, քեզ ոչ մի բան։ Ալեքս Բաբասյան ջան, ողջույն։ Հիմա ես հաղորդման եմ, քեզ արագ հարց եմ տալիս, խնդրում եմ պատասխանես։ Վարկյանները գնում։ 01:99 ֆիլմում Մհեր Մկրտչյանի հերոսը իրեն ինչ կենթանու հետ էր համեմատում, երբ նրան համոզում էին, որ ինքը ընկել է մեքենայի տակ։ Հա։ Խոզ։ Կարծեմ, հա։ Ճիշտ է։ Չէ, հայտարակ իրանք, ապես պասի ու մետեր Սպասմ է տարակ նայ։ Կարճա մետեր հատանք։ Կարողա գիտես, հավ եմ, հավ, կներ ես, հավ։ Հավ։ Հավ, հավ։ Հա, վստա ես։ Վստա եմ, այո, այո։ Շնորհակալություն։ Հավ։ Ալեքսանդրը գիտես, ես վերջի 40 վայրկյան իրեն ոնց պահես, ոնց որ պահում են չկողնորոշված մարդիկ շաուրմայանոցում, որ խոս, չէ, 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 հավ։ Լավն էր։ Այ ձե մոտավորապես պահես ու ճիշտ էր պատասխանը։ Պրես ինգերես։ Ֆրոսիկ Մարտյան ասում էր ես հավ չեմ, այ ձե վերասում, մենք հրաշալի ձևով անցանք առաջին փուլը, անցնում ենք երկրորդ հարցին առանց ոչ մի վայրկյան կորցնելու։ Մեր հաղորդման գործընկերն է Ատմարտին ընկերությունն իր բարձրորակ հումքից պատրաստված անչափ համեղ պաղպաղակներով, նրբահամ վանիլով, խրթխրթան վաֆլեկոնով, հյութեղ ելակի օշարակով ու շոկոլադով պաղպաղակները արագ դառնում են շատերի սիրելին ու օգտվում են դիմակայել ամառային այս շոքերին։ Ատմարտինը համին դիմակայել նան հնար է։
Երկրորդ հարցին ենք հասել, Կարեն ջան, մինչև այդ տալը ես ուզում եմ ասեմ երկրորդ հարցը, ինչպես անջում, ուրեմն ինչ պետք է հավաքել ստեղնաշարին, որ GTA համակարգչային խաղում հերոս ունենա անսահմանափակ զինամթերք։ Ասպիրին է։ Պետ ինչ ես ինձ ասում։ Այդ իմես չէ, դա կամ ես գեյմեր եմ։ Դու գեյմեր ես, իսկ ինչ ես խաղում օրինակի համար։ PUBG։ Էլ։ Tetris։ Tetris։ Հա։ Ever set։ Չէ, չէ, ես Tetris-ը սովորական, որ ո՞ր ցնցի չասնում են։ Հա։ Էդի գեյմերություն, էդի քալ է։ Դե որ ասում ես ինչ ես խաղում Call of Duty։ Դա չէ, Tetris-ը շատ ուրիշ ձև ունի։ Լուրջս challenge, ես բայց դա չէ ըղը։ Ես գեյմեր եմ, ինչ ես խաղում, Tamagotchi ունեմ։ Արի ես կոնտակտներով քո անցնեմ։ Գնացինք։ Մենք հասկանանք, տեսնենք դերևս։ Ես գիտեմ այս հարցի պատասխանը։ Հլը մի հատ ասա տենեմ։ Օրինակ ըստ քեզ, աղբերը հարազատ։ Հարազատ եղբայրը խաղում է GTA։ Դե եթե ես խաղում եմ, բնականաբար ինքն էլ կխաղա հետ։ Իսկ ուցե գիտես հարցի պատասխանը, օրինակ համար Արտուրը Աբիվկա ճուտ։ Այդ մեքենայի Աբիվկա անող երև եղել, տենց գրել եմ, բայց հիմա չեմ հիշում իրան։ Լավ, ու մենք զանգում այսինքն։ Եղբորս։ Իսկ Էդո թլոշը։ Իմ ընկերներից է թլոշ եմ գրել հիմա։ Դե գրել ես, որ զգուշանաս միշտ ես գրում, սպաս ես, ինչ ձև ես խոսալու։ Լավ, ուրեմն զանգենք։ Կալանք զանգենք աղբոդս։ Եթե դա զանգենք, իսկ զանգենք աղբոդդ։ Մեռնամ կյանքիդ։ Ամեն ինչ աղբոր։ Էրիկ։ Էրիկին եք զանգում, Էրիկը քանի տարեկան է։ 20 2021 2021 gamer Ես այսպես տամ։ Չէ, ես հարցը ճիշտ գիտեմ ոնց կասեմ։ Ահա։ Էրջան, հաղորդման եմ մի հարց եմ ուզում տամ։ Ահա։ Ապեր GTA-ի մեջ հիշում ես, որ կոդ էինք հավաքում, որ չմեռնեինք։ Չէ, չէ, որ անսահմանափակ զինամթերք ունենանք։ Ահա, չէ, անսահմանափակ զինամթերք, այն որ զենքը չպրծներ, հիշում ես։ Զենքը։ Հա։ Մեհատ ուզում ես Google-ը արա շուտ։ Ուզում եմ էլի մեհատ։ Բաշի։ Որը ես կյանքերը գիտեի։ Կարո՞ղ եք փախտելու կոդը ասեմ, եթե գիտեմ ես։ Չէ, մլիցը փախտելու կոդը մի ասեմ։ Կարո՞ղ ասեմ FIFA-ի վրա ովան նկարած։ Էր մի հատ գրի GTA, բան 40-ը։ Gun code գրի, gun code։ Շուտ արա։ 15 վայրկյան մնաց։ Մի վայրկյան։ Գլուխ էի գովացել, որ դու կիմանաս այդ տղա։ Ուզում եմ։ Ճիշտ է։ Չեմ ուզում ասեմ ճիշտ է թե սխալ, որովհետև սխալ է։ Որն է։ Կարո՞ղ է Vice City-ն։ Մնաց 50 վայրկյան։ Մենք պետք է գտնենք, այո, Vice City-ն։ Vice City-ն, թե San Andreas-ն։ Vice City-ն։ Արի լավ, ժամանակ տանք, որպեսզի հանկարծ դաղալություն չլինի։ Արի 20 վայրկյան տանք։ Հա։ Զանգում ես էլ իրան, հա, ասում ա Vice City-ն։ Որպեսզի արդար լինի, հետո չասեն Գրիգ ջան, ես ինչ անարդար էր։ Այ քեզ բան։ Էրջան, էլի հաղորդման եմ արագ հարցնում եմ Vice City-ն ապեր։ Ինչ կոդ է։ Vice City-ի, որ զենքը չպրծնի կոդը։ Արագ, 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 արագ։ Շուտարը, դա 10 վայրկյան մնաց։ Սա ես համարում ժամանակի այն։ Զենքի չպրծնի, թե զենքի կոդը։ Զենքի չպրծնելուն է, կամ զենքի կոդը։ Ապել պրոֆեսիոնալ տուրս։ Չգիտեմ։ Լավ էր։ Սխալա։ Սխալ էր քո զանգը իրան։ Չի՞։ Սխալա պատասխանը։ Սխալա, ես ամեն ջանցի որ օգնեմ։ Նա, ես ասեմ, մենք բան ենք խաղում, GTA 5-ը։ Ընդեղ հեշտ կներ գտնել դուք Vice City-ը, որ հարցերը արմարացնում ենք դուք ինչ եք անում։ Դե հա, այդ է էլի վատը։ Օրինակ դուք 0199-ը չկայիք։
բայց տվեցին պատասխան։ 50 վայրկյան կարեն չան։ Պետք է պատժվեմ, չէ՞։ Չէ, հիմա պետք է գտնես մարդով, 50 վայրկյանում կասի ես արդի պատասխան, ես առաջարկում 10 ամեն դեպքում էսի, կամ գիտես ինչ որ մարդով հիմա վստահ զանգելու ես։ Հա, վեր փորձենք։ Ան։ Ում ենք զանգում։ Կլինում է զգուշացնեմ իրան, որ հաղորդման եմ գնում։ Սկզբում զգուշացա, ով ա։ Աշոտ Դ։ Աշոտ Դնովա։ Իմ մոտիկ ընկերներից է, Դիլիջանից է դեմ գրել։ Շատ լավ։ Աշոտը ունի 50 վարկյան։ Աշ ջան, հաղորդման եմ ապել, հարց եմ տալիս, բարձրախոս ես, ուղի եթեր ես։ Բանը, գտա VCT-ի խաղի մեջի կոդը, որ հավաքում էր, որ զենքը չպրծներ։ Հիշում ես։ Մեդ կարաս Google-ան ես գտնես։ Հետ զանգել։ Չէ, հետ զանգել չես կարա։ Պանսերը տանկներ։ Պանսերը տանկներ, հա, բա ասպիրինեն կյանքներ, բա բանը որնա, որ զենքը չպրծնի։ Չես ձև չունենք։ Կուրապ։ Արամ ժամանակը 10 վարկյան։ Իրանն էլ չէ 40 վայրկյան մնաց։ Ես առաջարկում եմ դու նենց մարդու զանգես։ Ախր ինքն էլ նենց մարդա, որ ունի բան, համակարգչային կլաբ, որտեղ բոլորը գալիս խաղում են։ Ես առաջարկում եմ նենց մարդու զանգես, ով Google-ից ուժեղ, ու 40 վայրկյանում ամնասկզբում հենց մի անգամից հենց օգնում եմ քեզ։ Ասես Google-ը արա մի հատ։ Ինչ Google-անի։ Հա, այտենց արագ Google-ist ունես, Google-ist։ Լավ, բեր զանգենք Հարութին։ Հարութ ով է։ Իմ ընկերն է։ Հարութը մասնագիտությամբ կապ ունի թե չէ։ Չէ, ընդհանրապես gamer չի, պրոստը Google-ը լավ կան։ 40 վայրկյան ունի Հարութը, բայց դու ինձ թվում է պետք է իրան ասես ինչ մանգա։ GTA համակարգչին։ Հալո։ Հարջան, հաղորդման եմ մեթ հարց եմ տալիս, արագ Google արա, էլի։ GTA խաղում, որ բան Vice City-ում հերոսը ունենա անսահմանաբար բան զենք, որ զենքը չպրծնի, զենքի կոդը ասենք GTA Gun, հա, այդ է զենքը, չգիտեմ, լավ էլ լավ կարաս նայես կոդը։ GTA Vice City password։ Հա։ Բայց ի՞նչ password։ Unlimited։ Անսահմանափակ բանն է, էլի տենց։ Անսահմանափակ լեզենք։ Անգլերեն փյու փյու։ Password։ Զինամթերքը, զինամթերքը, զենքը, գանը, ինչ որ տենց մտա։ Զենքը էլ զինամթերքը ավել է սպորտոս։ Որ չպրծնի էլի, հավաքես այդ կոդը։ Քանի րոպե ունես։ Ապա ի՞նչ րոպե, մնաց 10 վայրկյան։ Քանի օր կա։ Espire։ Espire։ Aspirin, վերջումի։ Aspirin-ը դա կյանքն է, ապել է դա կյանքը։ Aspirin-ը չի։ Nutritools։ Paracetamol։ Nutritools, ապել, հիշեցի, ես դա հավաքում էինք զենքեր գալի, հիշեցի։ Լավ։ Nutritools Fuchstools ժամանակաբաց Nutritools էդի է հաստատ։ Ես ես քեզ տվել դու ունեիր 40 վայրկյան ըստ օրենքների ու օրենքի մեջ շատ ճիշտ մի րոպե 10 վայրկյանին պատասխանեց։ Nutritools շատ արդար։ Ինչ անենք։ Աշխենք չէ ճիշտ։ Իզվինիցի մենյա պաշտպանք։ Աշխենք, դե ուրեմն որ դու ցես ճիշտ գրագետ ռուսերենով հարց ճարադրում ես, ճիշտ է պատասխանը ո՞նց։ Կարամ ես հարցեր ուսերին պատասխանեմ։ Ո՞նց։ Nutritools։ Կրկին հասնում ենք առաջ ու երրորդ հարցը մի քանի վայրկյանից կլինի։ Կարժա շարունակում ենք, հասանք մյուս հարցին, բայց մինչև շարունակել է ես մի հատ գնամ, լվացվում գամ, քանի որ շոկա կարիք կա, մի վայրկյան լվացվում, հեսա կգամ։ Գրիգ։ Չի հաստատ լողանում նա։ Գրիգ։ Գրիգ։ Ես ինչ ես անում։ Ոպես։ Սխալվել ես, ծավա տանեմ, ես Գրիգը չեմ։ Գրիգի զույգ աղբերն եմ, աղբեր Սերոփը։
Չհասկացա։ Ինձ կանչել ես հաղորդման։ Թողել ես ընդեղ։ Դու եկել ես մարուժն ես ուտում։ Մերամ սրտիդ էլ եմ ասում, սխալվել ես, ես գրիգի զույգ աղբեն եմ, սերով, ծանոթանանք։ Գրիգար օգնաս էր վարսվել։ Դա սես է ուրջին մասին։ Նուսը ստենդապ եմ ուզում դունեմ, վայր սերով, սերով, նյուս ամիս։ Ել եմ դրա դեմ։ Ինչ կա խնդալու աղբեր ես։ Լավ աղբեր։ Գրիգին ասը սպասում եմ։ Ասեմ։ Արջան, նոր սերով փասեց ընդեղ, որ տեսել ես իրան շփոթել ես ու մետ իմացել ես ես եմ։ Ձեր ես առնում։ Լավ եկեք շարունակենք հաղորդում։ Կարենի հետ մենք խաղում ենք զանգիր, ասեմ, հասել ենք երրորդ հարցին, 40 վայրկյան դեռևս ունես, իսկ երրորդ հարցը հնչում է այսպես. Ինչ մրցանակ են տալիս Վենետիկի միջազգային կինոփառատոնում։ Այսինքն շատ հեշտ, պրիմիտիվ, ճիշտ։ Այն տենց մի բան։ Ես առաջարկում եմ տաս քո հեռախոսը ինձ ու առաջարկում եմ արդեն ես իմանամ քո կոդը, որովհետև հավասար օգտագործում ենք այս հեռախոսը արդեն, ու զանգենք հոգեկանին։ Հոգեկանը դժվար իմանա։ Հոգեկանը։ Մեր դերասանուհիներից է։ Ով է։ Չեմ ասի։ Ոստե, ասա։ Չեմ ասի։ Ասա։ Գիժը, չեմ ասի։ Ոնց գիժը ուրիշ էր ես, հոգեկանն է։ Զանգում եմ հենց հիմա, զանգում ձենից ջոգենք։ Ուզում ես զանգի, տես անհասանելի է։ Բայց եթե զանգես, հասանելի եղավ, ես ասում եմ ովա, բայց եթե համար արդես անհասանելի եղավ, ինձ 10 վայրկյան ավելացնում ես։ Չէ, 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 դե։ Դե չէ, ուրեմն չէ։ Զանգում եմ արդեն, ի՞նչ կանոնն ես դու թերատրում երոս իմ ձեռնը։ Ձեր հավաքած համարն այս պահին։ Մերսի։ Զի օքեկանա։ Դե գիտեիր։ Ինչ արա, կծվելա։ Իսկ ինչով էր որոշվել օքեկան, ասենք դերը գրածել, որ պետք է մեկի վրա կրակեր, իսկական զանգով ա կրակի, ինչ արա։ Դիտի առանձին կպատմեմ։ Լավ։ Ու մենք զանգում։ Զանգում ենք Արմանին, Անտոնիան։ Արմանին ենք զանգում։ Որպեսզի պարզենք, թե ինչ մրցանակ են տալիս Վենետիկի կինոփառատոնում միջազգային։ Արմանը պատվատիկ չանի գոնե, կոնտակտ չի։ 40 վայրկյան ունի Արմանը։ Անտոնիան ջան, հաղորդմանը մի հարց եմ տալիս արագ։ Ինչ մրցանակ են տալիս Վենետիկի միջազգային կինոփառատոնում, գլուխ եմ գովացել, որ դու գիտես ասա։ Կինոփառատոնում, եթե չգիտես, վրաս գուգլի։ Գի Վենետիկ փառատոնս։ Մրցանակ։ Տաս վարկյան, 20 վարկյան, շուտ արա։ Մրցանակի Վենետիկի միջազգային, ի՞նչ մրցանակ են տալիս Վենետիկի միջազգային կինոփառատոնում։ Ի՞նչ մրցանակ են տալիս։ 10 վայրկյան։ Դավայ կյանք սխնդրում եմ, մտի Google-ի։ Վերջ։ Վերջ։ Հա, վերջ արմ։ Արմ չէ, գրիգ։ Վերջ։ Excuse me, bro. So much. I tell you, ժամանակը Google-ելու անգամ ժամանակը 30 վայրկյան մնաց։ Կարեն ջան, մենք ինձ աճուցախ տալիս ես այս ժամերը, բայց հետո ո՞նց ես ենք հետ գալու։ Ո՞ւմ ենք զանգում։ Հիմա զանգենք մյուս 100-ին, իմ ընկերոջ։ Մյուս 100-ները միշտ օգնում են։ Այո։ Նովսիսյան ջան, մի հարց եմ տալիս, հաղորդման եմ արագ։ Մի հատ պատասխանել է, ի՞նչ մրցանակ են տալիս Վենետիկի միջազգային կինոփառատոնում, կարաս Google-ես։ Ինչ մրցանակ են տալիս Վինոտին կինոփառատոնում, այո։ Վենետիկի միջազգային կինոփառատոն։ 15 վայրկյան։ Please։ Թատերական ինժեներ զանգի։ Մա։ Վերջ։ Կարճան։ Ես ինքս կարամ, բայց ես ասեմ ինչ են տալի գոնը։ Դու։ Հա, ասա։ Ոսկե առյուծ։ Ապրես։ Բայց դու ոչ ման չի տալիս։ Եթե տալիս ընդեղ ոսկե առյուծ։
Արի, բացի ես կոնտակտներով կանցնեմ, էլի, որովհետև արդեն մնացել է քանի վայրկյան, 20 վայրկյան մնաց, 20 վայրկյան ես խաղոպար չի դու կոնտակտներդ։ Ոչ մեկ 20 վայրկյանում չի կարա ասի։ Հետ են զանգում։ Դե անջատի։ Ես ինչ ես, վիբրացիա, ես չեմ գալի։ Մարդը աշխատում է։ Պոեզա անցնում։ Էդ իրա, էդ իմ հեռախոսի զանգն է տենց։ Ես զանգնալու եմ։ Okay. Մհմ։ Արի զանգին գիտես ինչ։ Կարեն են յուղ փոխել առաջի մաս։ Չէ։ Չէ։ Իսկ գուցե զանգենք օրինակ համար կուպե։ Կուպեն երևի ինչ որ ավտո եմ ուզեցի առնեմ կուպե։ Ահա, մենք ենք առաջին հետ մտածում։ Օ՜, ես լուրջ ուրիշ կուպե իմ ուր չի մտածել։ Ու մոնոյի դեպի ունես կզանգեր։ Այստեղ պարուհու կոնտակտ կա։ Ձեզ կամ ասեմ ինչ պարուհի։ Լավ, չեմ ասի ինչ պարուհի, ինչ ա գրած, բայց բոլորը հասկացան ինչ ա գրած։ Նա ես չկարծեցի, բայց իմացան։ Ում զանգենք, բա։ Ես էլ հույս չունեմ, որ ինչ-որ մեկը կասի, բայց մեր փորձենք զանգենք մեր Անիին։ Ո՞վ է ձեր Անի։ Ինձ լավ ընկեր է ուսանողական տարիներից։ Անին ֆիլմերից։ Հա, ինքը տենց փառատոներ ֆիլմեր լավ տեղյակ է, ինձ թվում է ինքը չի քաշի։ Զանգենք Անին։ Սումը երրորդով կգրվեմ, եթե չասի Անին։ Ան ջան, պրիվետ, հաղորդման եմ մասնակցում Գրիգի մոտ։ 20 վայրկյան ունենք, ինչ մրցանակ են տալիս Վենետիկի միջազգային կինոփառատոնում։ Մի հատ մտածի արագ ասա։ Վենետիկի միջազգային ինչ։ Կինոփառատոնում 8 վայրկյան ունենք։ Միրոպե։ Ասա։ Ոսկե արիուտ։ Այո։ Ապրես։ Հա, գազանիկ, խոսանք, ապրես։ Լավ։ Տարուց բավեր գազանիկը։ Հա։ Ասկացա։ Բրավո, բրավո, ճիշտ էր պատասխանը, ճիշտ էր, ես կուզենայի ճանջատեր մեր հարցնենք դենք որ ամսին է օրինակ համար դա տեղի ունենում։ Հա։ 20 վայրկյան մնացել ընդամենը Կարենին պատկացեք ինչ հետաքրքիր է լինելու։ Հաղորդման գործընկերն է սուրճի վերամշակմամբ զբաղվող առաջին հայկական ընկերությունը Royal Armenian, որն արդեն 24 տարի սպառողին է ներկայանում տարբեր համերի ու բույրերի սուրճի եւ սրճային ըմպելիքների լայն տեսականիով, իսկ Royal Armenia-ի կողմից արտադրվող սառը թեյերը, բուչինո, կապուչինոն եւ սրճային ըմպելիքները կօգնեն զովանալ անգամ ամառվա ամենատոթ օրերին։ Շնորհակալություն մեր գործընկերաճը։ Չորրորդ հարցը ընչում է այսպես, ուրեմն ինչեր են բակտրիանը եւ դրոմադերը։ Հա։ Բակտրիանը եւ դրոմադերը։ Մենք խնդրում ենք բացիր քո հայացքով, ուղղբեր։ Բակտրիանը եւ դրոմադերը։ Իսկ քիմիական, ֆիզիկական բան է, ինչ որ։ Ընդհանրապես չեմ կարող պատասխանել։ Զանգենք Մուհամեդին Մասովկա։ Մուհամեդ Մասովկա։ Ո՞վ է Մասովկա։ Awesome։ Ուրեմն ես սերիալով գնացել ենք ես մեր օջախի երկբան Եգիպտոս նկարահանումների։ Դեռ Մասովկա էր պետ, գնացի մեքենասի Մասովկա։ Մուհամեդ։ Ասի, արի հետս խաղա։ Անունը Մուհամեդ է չէր։ Հա, Մուհամեդ էր անունը։ Գրեցի Մուհամեդ Մասովկա համարնել, որ հետո առավոտ զանգում է, հայ, ասում է, արի նկարվելու։ Ու գալիս էր հապար։ Ասբորը իտալի։ Լավ։ Միջալոց ճիշտ պատասխանը շատ մոտիկ է Եգիպտոսին։ Դրա համար կարանք զանգենք Մուհամեդին։ Ինչեր են, բայց մարդիկ ինչեր չեն կարա լինեն։ Բայց որտե՞ղ ես ասի, որ մարդ են։ Բա ո՞ւմ զանգենք։ Ախր մամիկոնին զանգենք Խուրշուդյան, այտենց խառը բաներ սիրում է իմանալ կյանքում։ Անհասկանալի բաներ ասում մարդ։ Բակտրիանը եւ դրոմադերը։ Զանգենք Սանիկիս, ի՞նչ անենք։ Ահա, Սանիկն է մամիկոնը, ի՞նչ է մասնագիտությամբ մամիկոնը։ Տոնից չի։ Օրինակ, ի՞նչ չի։ Լավ, ասա ի՞նչ չի, եթե դա ձեր տալիս էտա։ Վարսավիր չի։ Վարսավիր չի։ Զանգում ենք մամիկոնին, ով ի դեպ Վարսավիր չի։ 20 վայրկյան։ Զանգեց։ 20 վայրկյան։ Լմի դրեք, նոր գնացինք։ Մամիկոն ջան, հաղորդման եմ։ Լսի, ինչեր են բակտրիանն ու դրոմադերը։ Այդ ես չգիտեմ անկեղծ, ինչեր են, ինչ որ Եգիպտոսի հետ կապ ունի, ինչ ունի, չեմ ճոգում։ Միրոպը, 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 մի
bir hatır kasıs anonları. Baktriyanı u dromaderi. Kardran, tarar asam ya, tabi. Baktriyanı yev dromaderi. Baktriyan? Ha, baktriyan yev dromaderi, inçerin? Mas lısın. Bir dopeyişim, şart tanır ban esasım, şart. Hala mi dopeyişim, şart tanır. Bir dopeyiş, zamanak uner? Բրծավ ժամանակը արդեն, պրոստ ուզում ենք իմանանք ջոգես։ Բաստիան էտի իմ կարծիքով իշկան գիտեմ բանա, պատմական տարածքա, եթե չեմ սխալվում, ԱՊՀ երկրների մեջ համտնում, իշկան գիտեմ Տաջիկստան, Ուզբեկստան, Աֆղանստան էտը պատմական տարածքն է։ Բակտրիանը, Բադրոմադերը, Բրոմադերը ավելի շատ Քաբուլից որ լավ կյանքս կզանգեմ։ Լավ Մամիկոնը սխալ պատասխանեց։ Բայց ես քեզ հուշում եմ, ասում եմ Եգիպտոս։ Հայես ուշեցի։ Զանգի Եգիպտոսն են երևի։ Մուհամեդին Զանգի։ Բուրգերն են։ Կեոֆսի բակտրիանը, եւ դրոմադեր սվինքսը։ Կեոֆսի բակտրիանը, դրոմադեր սվինքսը։ Չէ, միտե միտե չէ, երկուտը։ 10 վարկյան մնաց, կարճան, 10 վարկյան մնաց, որ ձանգես ինչ-որ մեկին նախ ծանոթանաս հետը, որտև էլ մարդ չի մնացել։ Լավ, հեսա կզանգեմ։ Ու դեռ 4-րդ հարցնա։ Ֆիքսում եք։ Ուրեմն չեմ պատասխան, պատժվում եմ։ Բա ինչ ես լինում։ Պատժվում եմ ավելի լավ, քան այսքան տանջվում։ Ավելի լավ արագ մեռնեմ, քան տանջվելով։ Ում զանգենք։ Ես առաջարկում զանգենք Ռոբինին, լավ ընկերներից։ Քո լավ ընկերնից ո՞վ է Ռոբը։ Մեր պրոդյուսեր սիրված Վիտամինի։ Որտեղ նստած է։ Չի ասում այդ դաղալություններս թե։ Տուր տուր նայեմ էլի ես։ Մի հատ է զանգեմ նոր էլի։ Չէ, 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 կոնտակտները, կոնտակտները։ Կովա Սոնան զանգեց քնից հելա։ Դա ուրեմն ասեմ մեր անաստեղծնվածների հերոստասիրելի ադմինիստրատորներ, ով կանչում էր ինձ սյոմկի, հենց գրում էր Սոնան զանգեց քնից հել։ Օ՜, տենում էի ստիպված քնից հելնում էի, որտեղ։ Հա, որ դա չտներ չէր արդեն։ Դե չէ։ Գազներ Սոնա օրնակ։ Լավ։ Ահա։ 10 վարկյանը մնաց ընդամենը քեզ։ Ինձ զանգում են։ Ես կզանգեմ եւս մեկ անգամ։ Լավ, մեր զանգեմ ստուդիա։ Հստան production տնամ գործ կա էլի պիտի գան մտնեմ եկել են թե չէ մեկը գրվելու եմ չեն իմանալու բակտերիան ինչ բայց պիտի 10 վարկյանա հա գնացինք 10 վարկյան արշ ջան հաղորդման եմ քեզ մի հարց տամ ուղի եթեր բարձրախոսի վրա գիտեմ որ չես իմանալու բայց հարցնում եմ ինչեր են բակտերիանը եւ դրոմադերը ինչեր են բակտերիանը եւ դրոմադերը Չարժես, ալիգոնը ես եկան հաստայ։ Սա ինչեր են, ինչեր են բակտրիան ու դրոմադերը։ Սաս։ Հələ մի յոպես, սա կարող է իմանալ մի հատ ասել։ Սասն էլ չի իմանա։ Բակտրիան ու դրոմ։ Կարող օգնեմ, ախպեր։ Դա բրոցը լավ սովորի, որ ասում, դե համար եմ ասում։ Այ, այ, լավ սովորի։ Տեղին էր այսինքն։ Բակտրիանը եւ դրոմադերը։ Ժամանակը վերջացավ։ Ասեմ ինչեր են։ Ինչեր են։ Ուրեմն իրանք Հələ, ինչ ես անում։ Սկրինշոտ եմ անում։ Ես այդքան սկրինշոտ անում։ Դա մոմենտ է։ Ահա։ Ինչեր են ասում։ Լավ, ավելի լուրջ ասեմ, իրանք ուրեմն ասեմ ինչեր են։ Այդ բակտերիան, որ դրոմադերը որ կան, իրանք մարդիկ չեն։ Ասում են, մարդիկ չեն, Եգիպտոսում են իրանք։ Այո։ Բուրգեր են, Քյոփսի, մեկել Սվինքսի, որից հետո առաջացել են բակտերիան ու դրոմադերը ու իրանք շատ, ասեմ քեզի, շատ կարևոր նշանակություն ունեն Եգիպտոսի զարգացման ու ծակոբանության մեջ, այդ իսկ պատճառով բակտերիան ու դրոմադերը շատ կարևոր են։ Եթե իրանք չլինեին, Եգիպտոսի պատմությունը կշեղվեր, կխեղաթյուրվեր ու շատ վատ ընթացք ունենար դրաման։ Գիտես ո՞րն է, որ դասը չսովոր է։ Ինչ բարեր տեսել ես, ասում ես ամայը։ Կլինի մի տարիկդոտ պատմեմ։ Դա, այ, այ։ Բայց պիտի ճիշտ պատմեմ, ուրեմն։ Ճիշտ պատմեմ։ Մի հատ մեկը կա, ուրեմն պատմությունը սովոր բանը քննություն պետք է եթե հասնի կենսաբանության ոչ էլի մասին ամենակ սովորում ինքը ոնց որ 80 հարցալն եմ այդ մեկն է սովոր ասում ես բախտավոր եմ ասում հա ոչ էլի մասին եմ սովորում էդի կնգնի եթե քաշումա ընդգնումա բանը արյուծը ասում արյուծը մի կենթանի է որի վրա ապրում են ոչիլները ոչիլները դրանք
Բայց այդ բան չի փոխում դու բարձրացնես։ Ուտենց ինքը միջև վերջ այ ես համաձայն եմ որ բարձրել եմ սիրելի։ Իս ճիշտ պատասխան էր, ասենք որ իմանան մարդիկ, բակտերիանը եւ դրոմադերը ուխտեր են։ Հա բայց գրեք ուխտ մի անգամից։ Բակտերիանը երկու սապատանին է, ուխտ, իսկ դրոմադերը քանի՞։ Մեկ սապատան։ Այո։ Մեկ սապատանոց ուխտ։ Երկու ուխտ են, Եգիպտոսում չես տեսա, մեկը բակտերիանն է, մեկը միշտ կաշատ է բակտերիանն է։ Այդ ճիշտ է։ Սերվսս մազը մի քիչ կողքից մասնա, մի քիչ թափած է, դա է դրոմադերը։ Նոր էլ եկել էր Եգիպտոսից մամիկ ու ոչ չի։ Բա, մի հատ բակտերիան չես տեսա։ Կարեն ջան։ Ջան։ Ժամանակն է պատժին անցնելու։ Մենք ասում ենք մի քանի վարկանից մեր պատժին ու ես պատժում եմ Կարենին։ Դեին ժամանակը եկավ, որպեսի քո ընկերների պատճառով դու պատժվես։ Ես այժմ պետք է քեզ պատիժը ինչա պետք ասեմ։ 30 վայրկյանի ընթացքում ես պետք է քեզ սկոճա հարեմ, Կարեն ջան։ Իսկ ես անգամ ես ժամանակը կպահանջեի, ջան։ Անցած անգամ ես էի պարտվել մեր Գարիկին, Գարիկն է ինձ սկոճով փաթաթել։ Պատվել ես սկոճով։ Հա, բայց իմ հետ Գարիկի մուրը անել եմ քեզանից անիմաստ։ 30 վայրկյան ունեմ ես, դու էլ դիմանալու համար ես առաջ անգամ գլուխը տանես առաջ։ Հենց ասեք ժամանակը գնաց, ես սկսեմ։ Ես էլ եմ փողում, ես ինձ ձեր չտալ, գնացինք։ Ես չեմ տենալու։ Ոխ մուրը։ Երանը շփակես, չխեղտը։ Ուրա վերածը քագե։ Օրը ես չիքա։ 19, 20, 26, 27, 27, Stop! Stop! Կարջան։ Լավ, լավ չէ։ Ես տենում։ Լավ չես, բա ինչի պետք է լավ լինեի։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ անգամ, որպեսզի շարունակենք բռնավարել աստղային հեռախոսները, եթերում զանգիր ասեմ ներ վարի։ Ինչո՞ւ գելով մենակ հեռախոսը չէր այսօր։